Սակայն այդ թվին մայր Հայաստանի արդանդը եղած չափազանց բեղում է։ Մի մանուկ ծնվեց նորվա դսեր։ Շնորհավորում ենք հիք նվիրելու որ մեր հաճապրյան։ Թող լուս բացվի հայոց լերներին, բաց է լերներին։ Շնորհավորում ենք։ Կոմատների, կոմատների, կոմատների պատճառով իմ մատները լույս են ուզում խմել։ Կոքայվածքի պատճառով կորցրել եմ սովությունս, ունեցածս։ Ախ, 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 ախ,